Իհի, ասում եմ, քանի ընկեր Մոսոն չի եկել, կարող ա դասից թռնենք։ Ընկեր, ինչի համար։ Դե ես իմ բաներ ասեցի էլի։ Եթե պիտի թռնես, էլ ինչի ես եկել։ Ափսոս մնա, եկավ ընկեր Մոսոն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ընկեր Մոսո։ Գունյան։ Նստեք երեխաներ։ Բարև ձեզ, ներողություն, ես մի փոքր ուշացա։ Սոսո, ինչու ես դու էլի ուշանում։ Ինչ եմ ուշանում։ Բան է, բան է, Բաղրամյան պրոբկա էր։ Ինչ։ Բաղրամյան պրոբկա էր, ի՞նչ ա նշանակում, Սոսո։ Ես շատ իմանամ ինչ ա նշանակում, այ քեզի բան, հիմա մտքիս եկավ, ասեցի էլի։ Նստի էլի, Սոսո։ Ախպերական միշտ կուշանաս, ինձ հետաքրքիր է այս ամեն ինչը ուր ա հասնելու։ Օր, վայրկյան, տարի, ամիս ու դար, խճճվել են, գժվել, խառնվել իրար։ Դար, ամիս, րոպե, տարի և օր, երբ եկան, վերջացան, ով է մեղավոր։ Զարգացել է քարե դարը, մոռացել է իր անցյալը։ Կատարյալ անցյալ, խաղ է թվացյալ, բացականեր կան, պայծառ ապագա։ Հու, հու, հեյ, հեյ, հու, պա, կալա, կալեյ, սա ինչ թակարդ էր, ինչ քարեր էր։ Հու, հու, հեյ, հեյ, հու, պա, կալա, կալեյ, վիճակը բարդ է, սա քարե դարդ է։ Սիրելի աշակերտներ, ծանոթացեք, ձեր նոր ուսուցչուհին է, Միս Լոլոն։ Ո՞նց, Լոլոն միս ա։ Այսինքն կարամ Լոլոյին ուտեմ։ Էդ իմաստով չեմ ասում, արա։ Այ խփնված, ինքը ուրիշ իմաստով ա ասում։ Ասում ա միս ա, յանի միս ա։ Ինչ ա ձևեր ես անում, սա քարը կտամ գլխիդ, գլուխդ կցավա։ Մի խոսքով, Լոլոն ձեր աշխարհագրության ուսուցչուհին է։ Ես իստեղ նստեմ, չխանգարեմ դասը, խնդրեմ, ուսուցչուհի, կարող եք անցկացնել դասը։ Շնորհակալություն։ Ուրեմն, մենք ապրում ենք մոլորակի վրա։ Մեր մոլորակը ձվաձև է։ Ձվաձև։ Այսինքն մոլորակի մեջ դեղնուց կա։ Կարանք մոլորակը ջարդենք, այդ դեղնուցով աշխարհի չափ նա ձեզ մեզ ձվաձև սարքենք ուտենք։ Սոսո, էս էլ ես քո գլուխը կջարդեմ ու ձվաձև կանեմ։ Հապե, եթե մի քիչ էլ ինձ կտաս, սիրով համաձայն եմ։ Դասը, դասը։ Մենք ունենք նաև հարևան մոլորակներ։ Հարևան մոլորակներ։ Բա որ հարևան են, ինչի մի օր չեկան մեզանից աղուզելու։ Հարևան մոլորակներից մեկը Հրև մոլորակն է։ Այն կարմիր մոլորակ է։ Կարմիր։ Էդ կարող ա էդ էլ պամիդորն ա, միանգամից պամիդորով ձվաձև սարքենք ուտենք։ Էդքան մեծ պամիդորով ձվաձև որտեղ ենք սարքելու։ Էդքան մեծ կրակ չկա։ Սրա ճիշտ ասում, գիտես։ Բա ո՞նց անենք։ Ընկեր, դու մենակ ուտելու մասին ես մտածում։ Մենակ արել։ Սրանք մոլորակներ են, և բոլոր մոլորակները պտտվում են արևի շուրջ։ Արևը մեր կյանքի աղբյուրն է։ Այն շատ մեծ է և ունի շատ բարձր ջերմաստիճան։ Կարելի է ասել, այն նմանվում է հսկայական կրակի։ Այո։ Ինչ այո, Սոսո։ Հենց այդ կրակի վրան էլ ձվաձևը կսարքենք, կուտենք։ Այդքան էլ ճիշտ։ Դասը հենց նոր ավարտվեց։ Բոլորդ գնացիք քարանձավներով։ Всё, ցգուր տվեք։ Միս Լոլո, մի հատ հարց կարելի ա տալ։ Իհարկե։ Առանց արևի կյանք չկա, չէ՞։ Չէ։ Իսկ եթե մի բան այրում է, ուրեմն ինքը վառելիք է, չէ՞, օգտագործում։ Այո։ Իսկ այդ վառելիքը մի օր կարա վերջանա, չէ՞։ Դե, հա։ Այսինքն մի օր կարա արևը հանգչի։ Փաստորեն։ Իսկ մենք առանց արև ի՞նչ ենք անելու։ Չգիտեմ։ Ասում էի, չէ, որ ապուշ դպրոց է։ Բան չի լինում սովորել։ Լավ, դες գնացի պատրաստվելու։ Ինչին ես պատրաստվում, փոքրիկ ձյաձիկո։ Այսօր Սիսիի ծնունդն է, ընկեր։ Ավելի ճիշտ, նախկին ընկեր։ Այսօր ինչ օր է։ Եսի։ Այսօր ինչ օր է։ Ինչ օր է այսօր։ Ես գիտեմ, ես գիտեմ, ես գիտեմ։ Այսօր իմ Սիսիս ծննդյան օրն է, շնորհավոր բալես։ Պապա, էն ինչ որ դու նոր արեցիր, էդ ուղղակի ահավոր էր։ Ահավոր։ Սիսի ջան, բախտս բերել է, որ ես հիշում եմ, որ այսօր քո ծննդյան օրն է, բայց որ չէի հիշել, չէ, ես ինձ սպանելու էի, լախկելու էի, չէ, լախկելու էի, լախկելու, մարդելու, մարդելու։ Նինի ջան, ինչ ես անում։ Այսօր իմ քրոջ ծնունդն է, իսկ ես շոր չունեմ հագնելու։ Բա, Նինի ջան, այդքան շոր եմ քո համար որսացել, մի հատ հագի էլի։ Բաբալ, ես այդ շորս արդեն մի անգամ հագել եմ։ Բա ոնց, դու տեղ գնալու շորը մի անգամից ավել չես հագնում։ Հենց հիմա գնա իմ համար նոր շոր որսա։ Ախր Նինի ջան, այսօր կիրակի է, անտառն էլ փակ է, ես քո համար որտեղից հովազ որսամ։ Մենակ ես եմ, չես ես դժբախտ։ Հենա իմ ընկերուհի Տիտի մարդը, իր կնոջ համար ամեն օր նոր շոր է որսում։ Ճիշտ է, որսում էր մինչև այն պահը, երբ որ հովազը հոշոտեց դրա մարդուն։ Դե թող հիմա Տիտին էլ գնա իրա մարդու մաշկից շոր հագնի։ Լսի, ցրում ես թեման էլի։ Դու ինչ գործ ունես իմ ընկերուհու ամուսնու հետ։ Աղջի, ես խոսացի, դու խոսացիր։ Ոնց ես։ Ես ընդամենը իմ քրոջ ծնունդից եմ խոսում։ Ուր է նվերը։ Քո մոտ պետք է լինի։ Ոնց իմ։ Հա, ես ասեցի ես վերցնեմ, դու ասեցի, չէ, ես կվերցնեմ։ Ասեք, չէ, ես եմ ու մոռացել եմ վերցնեմ։ Վերցնեիր։ Ես որտեղից իմանամ, որ դու չես վերցրել։ Ձենդ չբարձրացնես վրաս։ Դու էլ ձեռդ չբարձրացնես վրես։ Այ! Կտամ կսպանեմ, բաբան։ Այ! Որովհետև սրանք էս ինչ ընտանիք են, լրիվ կիսաբաց լուսամուտների ապրանք են։ Պապեր, էս ինչի են կռվում։ Սիսի ծնունդն է, դրա համար է կռվում են։ Լուրջ ես ասում։ Ոնց թե այսօր Սիսի ծնունդն է, նոր ա ծնվել Սիսին։ Չէ, այսքան ժամանակ հələ ծնված չէր, նոր ա ծնվել։ Վայ, առողջ բալիկ կլինի, հորով մորով մեծանա, լավ մարդ դառնա, բանանով մեծանա, շնորհավոր Մոսո ջան, շնորհավոր ջան։ Ինձ ինչ ես շնորհավորում։ Սիսին վաղուց իմ ընկերուհին չի էլ։ Ապեր, բա ում ընկերուհին ա։ Առավոտից իրիկուն Յագոյի հետ ա։ Մինչև որ չես հասկացա, որ Յագոյի ընկերուհին ա։ Ես էլ գիտեի, հենց Սիսի հավեսը չես ունենում, Յագոյին ես ուղարկում մոտը։ Սիրում եմ քեզ։ Օնասում։ Yeah, բայց ո՞նց է դեմքը ճպկված չի։ Որովհետև սիրում ենք իրար, Մոսո ջան, սիրում ենք։ Շատ ենք սիրում։ Այս ո՞վ է այս պատ եղունգնիկը։ Սոսո, այսօր Սիսիի ծնունդն է, այ մտածենք, թե ինչ նվիր անք։ Արի Մոսոյին հարցրենք։ Ահա, Մոսո, այսօր Սիսիի ծնունդն է։ Վայ, յա, Վայ! Ախպերական, ինձ հանգիստ թողեք, այսօր ես ձեր հավեսը չունեմ այսօր։ Բա ինչ անենք, Սոսո։ Ապեր հիհին հարցնենք։ Ահա։ Հիհի։ Հիհի, հիհի, հիհի։ Ոնց որ իմ ցվրվելու ժամանակն է։ Էտ։ Հիհի։ Արի մոտս բալես։ Կամ հեսա պապ ջան։ Վայ։ Էդ ինչի՞ ես այդպես ման գալիս, Սիսի ջան։ Դե պապ ջան, ծնունդս ա, մեծացել եմ էլի ոնց որ։ Այ բալա, մի տարի մեծանալով սենց չեն դառնում։ Հա։ Իհարկե։ Գիտես ինչ եմ ուզում, որ դնենք սեղանին։ Ինչ, պապ։ Ուզում եմ, որ սեղանի ամենակենտրոնում դրված լինի շատ մեծ խոզի խորոված։ Հետո կողքերը մանր-մունր կտրտած խորովածներ, մեկ ու մեջ էլի խոզի խորոված ու էլի խոզի խորոված, խոզի խորոված, էլի խոզի խորոված, հետո էլի մեկ ու մեջ էլի խոզի խորոված, խոզի խորոված և սեղանի ծայրը, իսկ սեղանի ծայրին անպայման, անպայման մեծ խոզի խորովածներ, այ, այդպես եմ ուզում։ Իսկ երկրորդ ճաշատեսակի ցուցակ կուզենամ, որ լինի խորոված, բայց խոզով լցոնված խորոված։ Դե երրորդը թող լինի ինչ-որ թեթև խոզի խորոված, թեթև, թեթև։ Խմիչքներից էլ թող լինի ջրիկ խմելու խոզի խորոված։ Պապ, ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի երրորդ ուտեստը լինի, ասենք, Թող լինի խոզի խորոված։ Իհարկե, Սիսի ջան, դե քո ծննդյան տարեդարձն ա, մի բան էլ քո սրտով թող լինի, իհարկե, խոզի խորոված, խոզի խորոված։ Լավ, պապ, լավ, ես գնում եմ պատրաստվեմ։ Գնա, բլես, գնա, խորովածով, խորոված, խորոված։ Ասում եմ, կարող է Սիսիի ծնունդին ընդհանրապես չարժի գնալ, որովհետև կարող է գնամ ու ասենք սպասված հյուր չլինեմ։ Բարև ձեզ։ Վայ, Մոսոն եկավ։ Մոսոն եկավ։ Սիսիի ծնունդը հայտարարում եմ ավարտված։ Դե լավ, դե եթե Սիսիի ծնունդը վերջացել է, իմ մնալն էլ անիմաստ, ես էլ գնամ։ Սիսիի ծնունդը շարունակվում է։ Բայց մյուս կողմից էլ ասում եմ, կարելի է մեծ սիրուն նվեր վերցնել ու գնալ։ Սիսի, քանի որ այսօր քո ծնունդն է, ես քեզ բերել եմ վարդ։ Վայ, Յագոն էլ ինձ բերել է դրա մեծը։ Փաստորեն, էսի կլասիկա է, հա, որ սիրած տղեն մի հատ նվեր ա բերում, էն մյուս տղեն ավելի մեծն ա բերում։ Դրա համար էլ ես քեզ մի նվեր չեմ բերել, ես քեզ բերել եմ նաև կոնֆետ։ Վայ, բայց Յագոն էլ ինձ դրա մեծն ա բերել։ Կյանքս, ես քեզ նվեր եմ բերել փափուկ արջուկ։ Յագոն էլ ինձ բերել ա դրա մեծը։ Կյանքս, ես օրիգինալ եմ գտնվել և քեզ նվեր բերել եմ խարտոց, որ խարտես եղունգներդ։ Մեծը։ Կյանքս, ես քեզ բերել եմ մկրատ։ Դե ուրեմն, ես քեզ բերել եմ զուգարանի թուղթ։ Յուհու։ Որտեղ ինչ անեմ, է։ Ինչ անեմ։ Յանի ինչի եմ այդքան մտածում, որ Սիսին իմ իշն է, որ մի հատ է մտածում եմ Սիսի ծնունդին ինչ նվիրեմ։ Ոնց որ նստեմ մտածեմ, ասեմ, վայ, այսօր Պուգաչովայի ծնունդն ա, ինչ նվիրեմ։ Պուգաչովայի ծնունդն ա, թող Գալկինը մտածի, Կիրկորովը, ինչի պտի մտածի, որ։ Որ սարը։ Հի, էս ի՞նչ ես անում, ապեր։ Հա։ Ընկեր, ասացի նենց բան անեմ, որ էլ կյանքում ինձ չկարանաք գտնեք։ Էն էլ չստացվեց։ Հի, մտածում ենք Սիսին ինչ նվիրենք, կօգնես։ Դե նենց բան պետք է նվիրեք, որ ոչ մեկ չունենա։ Որ ոչ մեկ չունենա։ Ես մոլորակը կնվիրեմ։ Ես էլ արևը կնվիրեմ։ Ընկեր, ասենք մոլորակը նվիրեցիք։ Սիսին ի՞նչ պետք է անի այդ մոլորակով։ Մոլորակի վրա պիտի քայլի, դե բուլե։ Հա, արևով։ Արևը, սենց կնայի արևին։ Բայց ինչ արևը։ Ապեր, իսկ դու ի՞նչ ես նվիրելու։ Բանանով տորթ եմ նվիրելու։ Օխ, ոխ, քանի հատ բանան ես օգտագործել։ 15։ Ույ, 15 հատ, ոխ։ Վայ, թու, ո՞նց էի մոռացել, այսօր իմ ծնունդն ա։ Շնորհավոր։ Դու դե կտրե։ Ընկեր, ես թքած ունեմ քո ծնունդի վրան։ Այսօր քրոջս ծնունդն ա։ Վայ, թու, մոռացել էի, ես քո քուրն եմ։ Բարև մորքուր։ Դու ձեռք կտրե։ Ընկեր, ի՞նչ ես խոսում։ Հի, չես հասկանում ինքը ինչ ա ուզում հասկացնի, մտքին ինչ ա։ Ասում ա, ես քո քուրն եմ։ Յանի, ես քո քուրն եմ։ Օջոք ձեզ։ Երանի էլ առիթ չլինի կյանքում ձեզ բարևելու։ Հաջողի ջան։ Բա ուր ա տորթը։ Լսի, տեսնես Մոսոն կգա իմ ծնունդին, հմ։ Վայ, Սիսի, քո հետ եմ։ Ինչ ես այդքան մտածում։ Լսի, մտածում եմ, որ Մոսոն գա իմ ծնունդին, ինքը նստի էս կողքս, իսկ Յագոն նստի էս կողքս, ասում եմ, կարող ա չիմանամ ինձ ոնց պահեմ։ Սիսիան ուժը, ի՞նչ ես անում։ Պապ, դե պապ, չեմ իմանում, ուղղակի ինձ ոնց պահեմ, էլի։ Վայ, լսի, ճիշտ ես ասում։ Ու կարող ա ոչ Մոսոն, ոչ էլ Յագուն չիմանան իրանց ոնց պահեն։ Հա, ճիշտ ես ասում։ Ու կարող ա բոլորը նայեն մեզ, մեզ տենց տեսնեն ու իրանք էլ չիմանան իրանց ոնց պահեն։ Ու էդ կլինի ահավոր, ահավոր։ Ուֆ, լավ, ոնց կլինի, կլինի, համաձայն ես։ Համաձայն եմ։ Ախ, ինչ լավ է, որ համաձայն ես։ Էս աղջիկս լրիվ գժվել է։ Ինքն իրա խոսում է։ Տեսնում ես, ցեղապետ։ Արի գնանք խորոված ուտենք։ Արի։ Բարև, պապ ջան։ Բարև, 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 բարև։ Յագո։ Հեռացեք, Յագո։ Բարև, բալիկս, բարև, քաղցրիկս։ Բարև, բարև, Ցեղապետ։ Բարև, պապի։ Անցի, կաբա։ Ոնց։ Կարգավորը։ Էս ի՞նչ ես հագել։ Ցեղապետ ջան, արջին էսօր եմ խփել։ Հələ չեմ հասցրել քերթեն, որ նինիին շոր կարենք, դրա համար նինիին սենց լցրել եմ մեջը ու բերել եմ։ Շատ խելոք բան ես արել, անցեք, անցեք։ Էս դու, դու ու մանավանդ դու, ի՞նչ եք անում։ Ի՞նչ եք անում։ Հələ մտ, ստեղից, մի, շվցրու։ Ես գիտեմ։ Հապես կանգնի, որ դիտված է։ Ես չէ, քեզ սիրում եմ։ Սիսի, մենք քեզ նվեր ենք նախապատրաստել։ Ի՞նչ նվեր։ Արևը ու մոլորակը։ Վայ, ինչ լավ ա։ Բայց արդեն ուշ ա, որովհետև ինձ արդեն նվիրել են արևն ու մոլորակը։ Ո՞նց է նվիր, ո՞վ ա նվիրել որ։ Հիհին։ Ոյ։ Վատն ես դու քեղի։ Тупица։ Բարև ձեզ, հարգելի հավաքվածներ։ Այսօր մեր սիրելի հոբելյար Սիսիի ընկերը Յագոն մի մեծ անակնկալ է պատրաստել Սիսիի և մնացած բոլոր հյուրերի համար։ Եվ այսպես, դիմավորեք նվերը անակնկալ Սիսի համար։ Համար։ Սիս, անակնկալը թե Էրեբունի Երևան։ Խնդրվում է նախորդ համարը, հատկապես երեխաներին, քարանձավային պայմաններում չկրկնել։ Իսկ հիմա մեզ պետք է մի համարձակ երիտասարդ, որը համաձայն կլինի մասնակցել մեր հաջորդ անհետացման համարին։ Հա՞։ Ինձանից համարձակ երիտասարդ ստեղ դժվար էլ գտնեք։ Ձեր տպավորությունները։ Խնդրում եմ, մտեք այստեղ։ Եվ մինչև 3 հաշվելուց հետո դուք կանհետանաք։ Եվ այսպես, մեկ, երկու, երեք։ Յագոչկա։ Էս ինչ չտեսեք։ YouTube-ում սենց բաները բացահայտող լիքը վիդեոներ կա։ Մենք կհաշվենք երեքը, և մեր համարձակ Յագոն կհայտնվի տեղում։ Եվ այսպես, մեկ, երկու, երեք։ Ահա և Յագոն։ Չկա։ Յագոն չկա։ Փոքրիկ խնդիրներ տեղի ունեցան, մեկ վայրկյան, մենք նորից կփորձենք, նորից կփորձենք։ Եվ այսպես, մեկ, երկու, երեք։ Չկա Յագոն։ Յագո, պապամ։ Յագո։ Յագո։ Յագո, Յագո։ Սովորաբար, այսպես ասած, Ուր է Յագոն։ Յագոն։ Յագոն ուր է։ Չգիտեմ։ Ինչ ես արել Յագոյին։ Ես ոչ մի բան չեմ արել Յագոյին, ես հիմա կբացատրեմ, ես հիմա կբացատրեմ, ես հիմա ցույց կտամ։ Մենք այս ամենը Յագոյի կազմակերպածն էր։ Ինքը մեր հաշվելուց հետո պետք է թաքնվեր այստեղ։ Հետո գար այստեղ թաքնվել։ Մենք հազար անգամ փորձել ենք, բայց հիմա նա չկա։ Նա չկա։ Մոսո, կարող է դու կապ ունես Յագոյի անհետանալու հետ։ Չէ։ Հաստատ։ Այս ի՞նչ եք անում։ Մոլորակն ենք ջարդում, ձուաձեղան ենք ուտենք։ Որ մեզ օգնես, Մի կտորեք հեզ կտանք։ Սոսո, ես գնամ պամիդորի մոլորակը գտնեմ, բերեմ, հա։ Վազելով գնամ գամ։ Դե բուլարա, պամիդորի մոլորակը է կողմն է։